Մինչ ապրիլի 2-ը ինչ որ չափով վստահ ու նաև հուսով ենք, որ անցել են հարաբերությունները գողական կամ քրեական այլ հարթություններում պարզելու եղանակներն ու ժամանակները։ Սակայն այն, ինչ տեղի ունեցավ ապրիլի 2-ին, չի դիմանում որևէ քննադատության։ Խոսքը Պրոշյանի գյուղապետ Հրաչ Մուրադյանի իսպանության մասին է։ Մարդ, որ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից էր, ուներ 2-րդ աստիճանի մարտական խաչ եւ այլ մեդալներ։ 4 անչափահաս երեխաների հայրը սպանվել է աչքունքի շրջանում հրազենային վնասվածքից։ Նշված հատվածից դուրս է բերվել տոստեսակի 5.6 մմ դրամաչափի գնդակ։ Դեպքին չեմ անդրադառնա, քանի որ մի կողմից նախաքննություն է ընթանում, մյուս կողմից Շամշյանը կներկայացնի սպանությունից ռոպեներ անց արված բացառիկ կադրեր։ Սակայն դեպքից անմիջապես հետո մամուլի հրապարակումներով սպանությունը քաղաքականացնելը այնքան էլ ճիշտ չէ։ Առավել մտահոգիչ է, երբ նման հայտարարությամբ է հանդես գալիս դաշնակցությունը, այսինքն ընդդիմադիր ուժը, որի անդամներ Հրաչ Մուրադյանը։ Այդուհանդերձ, պետք է հուսալ, որ իրավապահ մարմինները կարճ ժամանակում կբացահայտեն մարդասպանին, գուցե նաև հնարավոր պատվիրատուներին, արդեն կա մեկ կալանավորված, այլապես մարդկանց հավատը իրավական պետության և արդարության մասով կարող է էապես սասանվել։ Զարմանալի է, սակայն մեզանում դեռևս մնացել են 90-ականների հորի բարքերի կրողներ, որոնց համար հասարակության պիտանի անդամները թշնամիներ են, իսկ մահացու մեղ գործելը սովորական գործելավոչ։ Ասենք, ինչպես կբացատրեք, Նորարեշ 46 փողոցի բնակիչ Դավիթ Սիմիդյանի արարքը, որը Նուբարաշենի խճուղում որսորդ սրճարանից 3 հրացան և աշխատակցի պայուսակ է գողանում, ու երբ Շամշյանը նրան նկարանում է, թքում է տեսախցիկին և քույրերի հետ անպարկեշտ արտահայտություններ անում ոստիկանների և ֆոտոլրագրողի հասցեին։ Ճիշտ է, կանայք են, ուզված, զայրացած, բայց ամեն ինչ չափ ունի։ Կադրերը առավել քան խոսուն են։ Շաբաթվա քրեական քրոնիկոնը, դժբախտ պատահարներն ու ավտովթարները, Գագիկ Շամշյանի, պատվիրված թե պատահական գնդակ տեսանյութում։ Եթե նախանցած շաբաթ մեծամասամբ Գեղարքունիքում էի, անցած շաբաթ Մայրաքաղաքի Նոր-Նորքի վարչական շրջանում, ապա այս շաբաթ անվճար ուղեգիր էի ձեռք բերել Արագածոտնի մարտ։ Ընկերս զանգեց, թե Շամշյան, կարաս հասի, հնաբերդ Գեղազոր գյուղերի հատվածում, հուշարձանի մոտ։ Ֆոլսվագենը մի 100 մետր գլորվել ու կողաշրջված հայտնվել է դաշտում։ Մինչ կասնի դեպքի վայր, գյուղացիները ճանապարհային ոստիկանների ու արագացի հրշեջ փրկարարների հետ դաշտի միջի Սահկահովիտի բժշկական կենտրոնն տեղափոխում մեքենայից դուրս շպրտված վարորդին և ուղևորին։ Արագացի հրշեջ փրկարարական ճոկատի տղաները ստուգում են վթարված ավտոմեքենայից արդյոք գազի արտահոս կամ դիզվարլիքի արտահոս կա թե ոչ։ Իսկ ավտոմեքենան ճանապարհից դուրս է եկել և գլխի վար մի քանի պտույտ շրջվելով հայտնվել դաշտամիջում։ Եվ կարելի է վստահաբար նշել, որ վարորդը միանշանակ գերազանցել է արագությունը։ Գյուղացիները պատմում են, որ եթե վարորդը մեծ արագությամբ չվարեր մեքենան, ապա այսօրը չէր ընկնի ու այն չէր վերածվի մետաղյա ջարդունի։ Նաև մատների վրա հաշվում են, թե քանի վթար է տեղի ունեցել այդ հատվածում, ու պատկերացրեք, մատները չէին հերիքում։ Հավաքվածները նաև նշում են, թե սաղ ձմեռ 20-ի տակ անգամ չենք կարողանում երթևեկել։ Փոխարենը այս տեսակ վթար տեղի չէր ունենում։ Իսկ հիմա, երբ ճանապարհները բաց են ու որոշ վարորդներ արագության գերազանցման հետևանքով հայտնվում են դաշտերում ու ժայռաբեկորներին, բարեբախտաբար վթարի պայն գյուղացիները հողի մշակմամբ չեն զբաղվել, այլապես ողբերգությունը անխուսափելի կլիներ։ Այ մարդ, կանայք, լոտոև ավտո չպետք է շային, ականջդ կանչի, կարապետիչ, մարդը լվացքի մեքենա, էպիլատոր, մաքսիմում զմրուխտ ու ադամանդ էր բաժանում, գոնը մի բան գիտեր էդ իմաստունը, թե չէ պատկերացնում եք, եթե երկաթյա նժույգներ նվիրեր, ինչ էր լինելու իմ հալը, ըհը, Երևանի բնակչուհի 31-ամյա Սիրանուս Սողոյանը Գյումրիից վերադառնալու ճանապարհին Ֆոլքսվագենով կանացի խորաթափանցությամբ փորձում է շրջանցել մարդաբոյ փոսերը ու փորձը փորձանք է դառնում։ Արդյունքում ըստ վթարի վայրում հավաքվածների անիվը տրակում է և մեքենան գլխի վրա շրջվելով հայտնում ժառաբեկորներին։ Փոսերի հետ բարիշքն տրակել է, եկեք տվել է քարերի։ Վարորդն էլա, չէ՞ աղջիկ եղե։ Հա, դեռ բորդ է ասում։ Բարեբախտաբար այդ պահին անցնող քաղաքացիները օգնություն են ցուցաբերում և վարորդին ու նրա 3 ուղևորուհիներին տեղափոխում են Թալինի հիվանդանոց, որտեղից էլ գեղեցիկ սեռի 4 ներկայացուցիչին Թալինի շտաբօգնության բրիգադները տեղափոխում են Էրեբունի բժշկական կենտրոն։ Իդեպ վթարի վրա ձեզել է քաջածանոթ, քանի որ Սուրանկյան թողարկումներում ներկայացրել ենք տվյալ հատվածում տեղ ունեցած այլ վթարներ ևս։ Հələ տեսեք խալաստո մեդ հանածա։ Չի հասել վերադառնալ դեպքի վայրից, երբ ազանգ ստացա, որ նույն ճանապարհահատվածում կրկին վթար է եղել։ Գյումրիի բնակիչ 80-ամյա Արտաշ Արաքելյանը Երևանից Գյումրի ընթանալիս Աշնակ գյուղի Խաշմերուկում դուրս է գալիս հանդիպակաց գոտի, գլխի վրա շրջվում ու հայտնում ժայռաբեկորներին։ Վթարի վայրում ճանապարհային ոստիկաններն ու քաղաքացիները ուղում են մեքենան և դուրս բերում Արաքելյանին, դժբախտաբար մահացած։
Դեպքի վերջ ժամանած քննիչներն ու մասնագետները չեն բացառում, որ Առաքելյանի մահվան պատճառ կարող էր հանդիսանալ ինֆարկտը, քանի որ վթարային իրավիճակ էլ չի եղել ու ճանապարհն էլ բարեկարգ է։ Բարեբախտաբար ինձ վրա տեղադրված գազաբալոնները չեն պայթել, իսկ եթե պայթեր, վթարը ողբերգական ավարտ կունենա։ Ժողովուրդը, որ ասում է, թե չալաղաշ վթարներ հիմնականում տեղի են ունենում գյուղամիջյան ճանապարհներին, չի սխալում։ Այս կադրերը դիտելուց հետո ով կարող է ասի, թե սխալ են ասում։ Ահա, հիմա տեսնում եք, Չարենցավան Ալափարս գյուղի խաշմերկում բախվել են հրազդանցի 32-ամյա Սամվել Գրիգորյանի Մերսեդեսն ու Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղի բնակիչ 40-ամյա Նորի Գրիգորյանի Բեռնատար Զիլը։ Հարվածն այնքան ուժգին է լինում, որ զռլամազ Զիլը գլխի վրա շրջվում է, իսկ վարորդը մի կերպ հասցնում են Չարենցավանի հիվանդանոց։ Ճանապարհային ոստիկաններով, Չարենցավանի Միլպետով ու Քնչականի պետով, թուղթն ու գրիշն առած, Մաշտոցի աշակերտ Կորյունի օրինակով, պարտաճանաչորեն վթարի սխեման կազմելուց հետո, արդին պապի պես սպասում են մեծն ապայի ժամանմանը։ Մոտ 20 կիլոմետր կտրելուց հետո, հրազդանից ժամանած ապայի ներկայացուցիչը արդարանում էր, թե իրավունք ունի դեպքի վայր հասնել 80 րոպեմ, երևի ապա մտնելուց առաջ դիտել են միայն 80 օր աշխարհի շուրջ մուլտ ֆիլմը, փոխարինը դիտեին տաքսի ֆիլմը ու այդ ժամանակ հաստատ ինձանից էլ, ճանապարհային ոստիկան ուցունից ու շտաբոգնությունից էլ ավելի արագ կհասնեին ու ավելի շատ օրնանքներ կլսնեն, քան 7 բալանոց ուշունցներ։ Ապայի այս երիտասարդի հետ մի հարցում համամիտ եմ, որ Երևան Սևան Մայրուղում առաջացած փոսերի հետևանքով դզող փչողների ու անվադողերի փողողների գործը կպելա։ Բարև ձեզ, ի՞նչն է պատճառը, որ ուշանում եք։ Մենք ճիշտ ասած ժամը 10-ին կանչի ստացել ենք, մեզ տված է դեպքի վայր հասնելու համար 80 րոպե ժամանակ։ Այս ժամանակի մեջ տեղավորվել եք։ Այսինքն դուք գտնում եք, որ դուք ժամանակին եկել եք։ Այո, այո։ Ինչ ուզում եք ասեք, միևնույն է, Սուրանկյունը լավ էլ նայում են, այդ թվում կանայք։ Արտաշատից Միկին զանգարեց, թե վերջին թողարկմանը գեներալ Սերյան Ստարյանյանի տղու X6-ի վթարն էիք ցույց տալի։ Հիմա էլ արի գեներալ Մանվելին պատկանող համարանիշներով կլխկոնձի տված Մերսեդեսը նկարի։ Հասա այն ժամանակ, երբ արդեն շտաբոգնությունը երկու վիրավորների տեղափոխում էր հիվանդանոց։ Եթե ավտոմեքենան բարձր ու բարեր դանդաղ, ապա դժվարթե ավտոմեքենան դուրս գալ, երթևեկելու գործը եւ գործվայր շտկվել։ Հավաքվածները պատմում են, թե այսինչ քշելա քշել գնդապետը, որ ճանապարհից թռել ու հայտնվել է բաժանարար գոտում։ Գնդապետ ասելով ի նկատի ունեն Մերսեդեսի վարորդին, Նորիկ Ավակյանին։ Այս դեպքում էլ քաղաքացիները ճանապարհային ոստիկանների ու Արտաշատի հրշեջ փրկարարական ջոկատի տղաների հետ Արտաշատի քննչական բաժանմունքի քննիչ Վահագն Սարգսյանի գլխավորությամբ կարճ ժամանակում ավարտեցին իրենց գործողությունները ու 4 ժամից ավելի պահանջվեց, մինչև վարորդը հիշի, թե որ ապային պետք է զանգի, բայց գոնե իմ ներկայության ժամանակ կանտուզիա ստացածը չմտաբերեց, թե վերջո որ ապահովագրական ընկերությունը փոխադուցելու վթարը լրի ոյին են։ Հետո կասեն, թե տեսախցիկը վատ բան է, ու լավ կլինի, որ հարսի օժիտի մեջ տեսախցիկ էլ դնեն։ Եթե Երևան Երասավտո ճանապարհի Մոսկվա խաղատան դիմաց տեղի ունեցած այս վթարը հարևանությամբ գտնվող ավտովերանորոգման կետի տեսախցիկը չֆիքսեր, ապա դժվար կլիներ ասել, ոստիկանությունը ում կմեղադրեր վթարի համար, որքան էլ վարորդները պնդեն, թե իրենք մեղավոր չեն։ Ապրիլի 4-ին բախվում են Volkswagen-ն ու Ford Fiesta-ն, ինչի հետևանքով Ford-ը գլխի վրա շրջվում է։ Ժամանում են ճանապարհային ոստիկաններն ու ճանապարհային ոստիկանության հետաքնիչը ու պարզում, որ բարեբախտաբար զոհեր ու վիրավորներ չկան, սակայն վարորդները պնդում են, որ մեղավորը սպիտակ գույնի Cadillac մակնիշի ավտոմեքենան է, որի վարորդը վթարային իրավիճակ ստեղծելով հարվածել է մեքենաներին եւ գող կատվի նման ճողոպրել։ Լավ էր, որ ժամանակին հասան թե ճանապարհային ոստիկանները, թե ապայի ներկայացուցիչը, որոնք ավտովերանորոգման կետի աշխատակցից խնդրեցին եւ ստացան տեսանյութը, որով էլ պարզ դարձավ, որ վարորդները չեն ստում, եւ այժմ փախած Cadillac-ի վարորդին պետք է հայտնաբերեն իրավապահները։ Խորթային տարիներին հավքն իր թևով, օսն իր պորտով չէր կարող հայտնվել ռազմավարական նշանակության այնպիսի օբյեկտներում, ինչպիսին են նաև ջրամբարները։ Այս տարածքների սկողությունը իրականացում էր KGB-ի ու միլիցիայի համատեղ ուժերով։ Անցան այդ բարի ժամանակները, ու այժմ կարելի է միանշանակ պնդել, որ հանրապետությունում գործող որոշ ջրամբարների պահպանությունը թերի է կատարում։ Ու մտքով անցնի, ում այդ ուզի կարող է ասենք խորովածի շամփուներով հայտնվի նշված վայրերում։ Օրերս Կոտայքի մարզի Կարենիս գյուղի Գյումեշ հեքը սնուցող ջրամբարի մոտ Երուխումի եկած այցելուները ջրամբարում նկատում են տղամարդուդի։ Կարճ ժամանակում Չարենցավանի ոստիկաններով, քնիչներով, Կոտայքի մարզի հրշեջ փրկարարներով ու Սևանի ջրասուզակներով ջրամբարից դուրս են բերում տղամարդու մարմինը։
ու մինչ քնիչները պարզում են մահացածի ինքնությունը, ջրասուզակները նույն վայրում րոպեներ անց հայտնաբերեցին մեծահասակ կնոջդի։ Այն, որ ոստիկանները իրավացի են, երբ նշում են, որ մահացածները կարող են ամուսիններ լինեն, հաստատվեց ժամեր անց։ Դատաբժիշկն էլ հայտնել էր, որ մարմինների վրա բռնության հետքեր չկան։ Արդեն գիշերը Կոտայքի ողջ մարզը խոսում էր, որ ջրամբարից դուրս բերված ամուսինները նույն մարզի դատախազության դատախազ Պերջ Պողոսյանի քերն ու քերուկինն էին։ Հիշում եք հայտնի հեքիաթը, երբ թագավորն ասում էր, ով այնպիսի սուտ ասի, որ ես ասեմ սուտ է, թագավորությանս կեսը կտամ, այդ թագավորն էր, բայց ներկայումս անցել են թագավորների, նազիր վեզիրների ժամանակները, հիմա պետք է ներկայացնես փաստեր, իսկ փաստեր ներկայացնելու համար պետք է լինես դեպքի վայրում, այլ ոչ թե հրապարակես գազելի, կոշկակարի բուտկի, պատերի տակ լսածը։ Ապրիլի 4-ին Հրաչյա Քոչար փողոցում 1 ժամից ավելի Երևանի թիվ 5 հրշեջ փրկարարական ջոկատը քաղաքացիների օգնությամբ վթարի ենթարկված ու կողաշրջված Չերի ու Օպելի միջից դուրս են բերում վարորդներին ու ուղևորներին, որոնց տեղափոխում են հիվանդանոց։ Վթարի վայր ժամանած Երևանի ճանապարհային ոստիկանության պետ Արսեն Արշակյանին, քնչական աշխատանքները ղեկավարող ավագ քնիչ Դավիթ Մարտիրոսյանին վախվորած ականատեսները պատմում են, թե Օպելը իր համար բարձրանում էր, մեկ էլ տեսնենք Չերին մեծ արագությամբ դուրս է գալիս հանդիպակաց գոտի ու բախվում Օպելին։ Պարզվում է, որ վթարի մեղավոր Չերիի մեջ է եղել նաև ազգային ժողովի նախկին պատգամավոր Զոհրաբ Զորաբյանը, ում մասով էլեկտրոնային լրատվամիջոցներում սուտ տեղեկություններ տարածվեցին, թե իբր ինչ որ մեքենա խփել է նրա ավտոմեքենային և դիմել փախուստի։ Միջդեռ ինչ փախուստ, ինչ հետապնդում, 3 տարեկան երեխան էլ գիտի, որ ամբողջ քաղաքը տեսախցիկներով վերահսկում է, այդ ինչ թագավորական սուտ էիք ուզում հնարեք, կամ եթե իրոք հետապնդվել եք, արդեն մարդաշատ վայրում եք, մեքենան աչք հաշեք, կանգնեք, ով է ձեր էշին չոշ ասելու, ինչև է, վարորդներին ու վիրավորներին ցանկանում ենք շուտապույտ ապաքինում ու հուսով ենք, որ ոստիկանությունը կբացահայտի իրականությունը։ Երբ պետական պաշտոնյաների կամ քաղաքական ուժերի ներկայացուցիչների մասնակցությամբ ինչ-որ լուր եմ հրապարակում, ինձ հանիրավի մեղադրում են, թե ինչու կատարվածին քաղաքական գնահատական չեմ տալիս։ Ժողովուրդ ջան, քաղաքականությամբ չեմ զբաղվում, այլ հիմնվում եմ դեպքի հետ կապված փաստերի վրա։ Մեծ աղմուկ ու ունչեղություն ստացավ Պրոշյանի գյուղապետ Արցախյան ազատամարտի մասնակից մի քանի պարգևների արժանացած և անչափահաս 4 երեխաների հայր Հրաշ Մուրադյանի սպանությունը։ Դատապարտելի է, որ հայրենիքի համար մարտնչացը սպանվում է ներքին թշնամու, ինչ որ ստահակ ճիվաղ Բաշի Բոզուկի կողմից։ Նաև դատապարտելի է, որ Արցախյան հերոսին հողին չհանձնած ծավալվեցին քաղաքական շարքումներ, ու քանի որ հարուստված քրական գործի քննությունը հանձնարարվել է ոստիկանության քնչական գլխավոր վարչության, հատկապես կարևոր գործերով վարչությանը, ու դեպքի վայրը ժամանել ոստիկանության քրական հետախուզության գլխավոր վարչության պետ Աշոտ Կարապետյանը, կարելի է հուսալ, որ հանցագործության բացահայտումը ոստիկանության համար պատվի հարց է։ Արդեն պաշտոնապես հայտարարվել է, որ սպանության կասկածանքով ձերբակալվել են նույն գյուղի բնակիչներ 31-ամյա Արայիկ և 33-ամյա Արտակ Պետրոսյանները։ Իդեպ շաբաթ օրը Երևանի կենտրոն Նոր Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Գայանե Ղարախանյանը բավարարեց քնչական մարմնի միջնորդությունը և Արայիկ Պետրոսյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրվեց երկամսյա կալանավորումը, ով տեղափոխվեց Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Այն, որ ասում են գող սիրտը դող, ասված է Նորարեշ 46 փողոցի բնակիչ Դավիթ Սիմիդյանի մասին։ Տեսնում եք այս թափթփուկին, գիշերով որոշում է որսի դուրս գալ ու Թիրախը Նուբարաշենի խճճում գործող որսոտ ռեստորանային համալիրն է լինում։ Գաղտնի թափանցում է ռեստորանի տարած, այնտեղից հափշտակում որսորդական 3 հրացան ու աշխատակցի պայուսակը ու իր որսից զգող ճողոպրում։ Բայց հաշվի չէր առել, որ փորձառու աղվեսը 2 ոտքով է ընկնում թալակը, ու գողությունից ժամեր անց ընկնում է Էրեբունու ոստիկանների թալակը, ու անգամ փախուստի դիմելը չօգնեց, սրան իրա զրոյոթով բերում են Էրեբունու ոստիկանություն, պահանջում են ինքնակամ ընթերակաների ներկայությամբ բացել բեռնախցիկը, բայց ոչ միայն հրաժարվում է, այլև ոստիկանության շենքի մոտ քույրերի ու մոր հետ բացում են ախոր բերանները, որպեսզի ամբողջական կազմեք սրանց լտտիության մասին կադրերը ներկայացնում ենք առանց մեկնաբանությունների։ Չկրֆես։ Չինո, փողականների գլուխը դուտել են մի օրի մած։ Ելույթ ունեցի։ Նորից։ Ամստա։
Հետո կասես։ Դե գնա։ Հետո կասես սարկածա։ Իդեպ քուրերից մեկը փաստաբան է։ Ուվայ են մարդուն, ում պետք է պաշտպանի այս տեսակ փաստաբանը։ Տեղեկացանք, որ Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների ընդհանուր իրավարության դատարանի դատավոր Վլադիմիր Գրիգորյանը քնչական մարմնի միջնորդությունը բավարարել է և Դավիթ Սիմիցյանին որպես խափանման միջոց ընտրել է երկամսյա կալանավորումը։ Իսկ քուրերի և մոր լկտության մասով դեռևս նյութեր են նախապատրաստում։ Կագիկ Շամշան, Սուրանքյուն։